Ողջույն ձեզ, սիրելի հետևորդներ, մեր այսօրվա Աստվածաշնչի սերտողության թեման պիտի շարունակենք և բնականաբար արդեն պիտի անդրադառնանք հարությունից հետո հարուցյալ Քրիստոսի հայտնություններին, իր աշակերտներին և հավատացյալներին։ Մինչ մեր այսօրվա հատվածին անդրադառնալը հիշեցնեմ, որ ովքեր որ կցանկանան հարցեր ուղղել, կարող եք ուղիղ եթերի ընթացքում մեկնաբանությունների մեջ գրել ձեր հարցերը և մենք կփորձենք անդրադառնալ, հնարավորինս անդրադառնալ բոլոր հարցերին։ Այսօր մենք պիտի ընթերցենք Էմավուսի ճանապարհին հարուցյալ Քրիստոսի հայտնությունը երկու աշակերտներին, Էմավուսի ճամփորդներին, որը որ հիմնականում նկարագրված է Ղուկասի ավետարանի 24-րդ գլխում։ Նույն օրն աշակերտներից երկուսը գնում էին Էմավուս անունով մի գյուղ, որ Երուսաղեմից հեռու էր շուրջ 11 կիլոմետր։ Նրանք միմյանց հետ խոսում էին պատահած բոլոր անցուդարձերի մասին։ Մինչ իրար հետ խոսում էին ու վիճում, Հիսուսն անձամբ մոտեցավ նրանց և սկսեց նրանց հետ գնալ։ Նրանց աչքերն այնպես էին բռնված, որ չէին ճանաչում նրան։ Հիսուս հարցրեց նրանց. «Ինչ բանի մասին եք խոսում ու վիճում, քայլելիս և տրտմած եք»։ Նրանցից մեկը, որ Կղեոֆպաս էր կոչվում, ասաց. «Երուսաղեմում միայն դու կաս, որ չգիտես, թե ինչ պատահեց այս օրերին»։ Հիսուս հարցրեց. «Ինչ բան»։ Նրանք ասացին. «Այնինչ պատահեց Հիսուս Նազովրեցուն։ Նա իր խոսքերով և իր գործերով հզոր մի մարգարե էր Աստծո և ամբողջ ժողովրդի համար։ Մեր ավագ քահանաներն ու իշխանները նրան իշխանությանը հանձնեցին, որպեսզի մահվան դատապարտվի, և խաչը հանեցին նրան։ Հույս ունեինք, որ նա կլինի Իսրայելի ազատողը։ Այսուհանդերձ, ահա այսօր երրորդ օրն է, որ այդ բաները պատահեցին, սակայն մեր միջից մի շարք կանայք, որոնք վաղ առավոտյան գերեզման էին գնացել, զարմացրին մեզ ասելով, որ նրա մարմինը չենք գտել և որ տեսել են հրեշտակների, որոնք իրենց հայտնել են, թե նա ողջ է։ Մեզանից ոմանք գնացին գերեզման և ամեն ինչ գտան այնպես, ինչպես կանայք էին ասել, բայց նրան չտեսան։ Հիսուս ասաց նրանց. «Ով անմիտներ, որ դժվարանում եք հավատալ մարգարեների բոլոր ասածներին, չէ՞ որ Քրիստոսը պետք է չարչարվեր փառավորվելու համար»։ Ապա սկսեց բացատրել սուրբ գրքերում իր մասին գրված բոլոր գրությունները, սկսած Մովսեսի գրքերից մինչև բոլոր մարգարեությունները։ Նրանք մոտեցել էին այն գյուղին, ուր պիտի գնային, սակայն Հիսուսն այնպես ձևացրեց, թե ինքը գնալու է ավելի հեռու տեղ։ Նրանք ստիպեցին նրան ասելով. «Մեզ մոտ գիշերիր, որովհետև արդեն երեկո է և ահա մութն ընկնում է»։ Հիսուս նրանց հետ տուն մտավ գիշերելու։ Երբ նա սեղան նստեց նրանց հետ, վերցրեց հացը, օրհնեց, կտրեց և տվեց նրանց։ Իսկույն բացվեցին նրանց աչքերը և ճանաչեցին նրան, բայց ինքն անհայտացավ նրանց աչքերից։ Նրանք ասացին միմյանց. «Մեր սրտերը չէին ճմլվում, երբ նա ճանապարհին խոսում էր մեզ հետ և բացատրում սուրբ գրքերը»։ Նրանք անմիջապես վեր կացան և վերադարձան Երուսաղեմ, որտեղ հավաքված գտան 11 աշակերտներին և ուրիշ հետևորդների, որոնք ասացին. «Իսկապես, որ Տերը հարություն առավ և երևաց Սիմոնին»։ Էմավուսի ճամփորդների այս պատմությունը մեզ համար հետաքրքիր այն պատգամը և կարևոր այն պատգամը ունի, որ Քրիստոսին տեսնելու համար յուրաքանչյուր մարդ պետք է ջանք գործադրի, որովհետև եթե մինչև հարություն Քրիստոս բացահայտ բոլոր իր հանդիպումների, քարոզների ընթացքում, հասարակական գործունեության ընթացքում, եթե Քրիստոս շատ բացահայտ ու շատ հստակ խոսում էր ու բացահայտում էր, ասելով, որ ինքն է Մեսիան, ինքն է Փրկիչը, ապա հարությունից հետո արդեն մենք պիտի ջանք գործադրենք հարուցյալ Քրիստոսին տեսնելու։ Ում ենք մենք փնտրում առհասարակ։ Հետաքրքիր է նաև այս հարցադրումը, մանավանդ որ տեսնում ենք հարության պատմության մեջ, երբ որ յուղաբեր կանայք եկան, մենք տեսնում ենք, որ հրեշտակը նրանց մի տեսակ հանդիմանեց, ասելով ինչու եք ողջին մեռածների մեջ փնտրում։ Այսինքն մարդիկ այսօր էլ շարունակում են փնտրել Աստծուն,
բայց ինչ են ակնկալում Աստծոց։ Սա երևի թե ամենակարևոր հարցն է, որը պատասխանի կարիք ունի։ Մենք փնտրում ենք իմաստունի, իդեմս Քրիստոսի, ով մեզ շատ խելացի իմաստուն պատգամներ կտա, խորհուրդներ կտա, որոնցով որ մենք մեր կյանքը կապրենք եւ մեր կյանքի ընթացքում կունենանք հաջողություններ։ Մենք փնտրում ենք հրաշագործի, ով հիվանդությունները մեր, դժվարությունները, ցավերը կբուժի, հրաշք կտեղի կունենա մեր կյանքում, անելանելի իրավիճակներից մեզ կհանի։ Մենք ում ենք փնտրում առհասարակ, որովհետև եթե մենք Աստծուն կամ Քրիստոսին տեսնում ենք պարզապես որպես իմաստուն մեկի, իբրև հրաշագործի, իբրև մեր խնդրանքները կատարողի, մենք սրանով բնականաբար ավելի սահմանափակում ենք Աստծո ներգործում զորությունը յուրաքանչյուրիս կյանքում, որովհետև ըստ էության Աստված միշտ պատրաստ է մեզ տալու ավելին ու Էմավուսի ճանապարհորդների այս պատմությունը եւ նրանց Քրիստոսի հայտնությունը այս երկու աշակերտներին հենց սա է մեզ սովորեցնում։ Ինչ ենք մենք փնտրում առհասարակ, որովհետեւ եթե մենք Քրիստոս մեզ համար ընդամենը օրինակ է, իմաստուն մարդու, խելացի մարդու, ուժեղ մարդու, քաջ մարդու, սա նշանակում է, որ երբևէ Աստծո ներկայությունը մեր կյանքում ներգործուն ազդեցություն չի կարող ունենալ։ Մարդկային այդպիսի օրինակներ մենք շատ ունենք մեր աչքի առաջ։ Քրիստոս պարզապես օրինակ չէ, Քրիստոս միջոց է եւ հնարավորություն է, որով որ մենք ապրում ենք, որով որ մենք մեր կյանքը իմաստավորում ենք եւ արժևորում ենք։ Եվ մյուս կողմից հաճախ գուցե մենք հավատքի մեջ տատանվում ենք, հավատքի մեջ թերանում ենք, բայց թերանում ենք մի պարզ պատճառով, որովհետև Քրիստոսի կենթանությունը մեր կյանքում չկա, մենք չենք փնտրում կենթանի Քրիստոսին, ապրող Քրիստոսին, հարուցյալ Քրիստոսին, մենք ընդամենը փնտրում ենք Քրիստոսին, ով մեզանից շատ հեռու է, երկնքում է, բայց կարող է վերևից իր զորավոր խոսքով մեր խնդրանքները, մեր աղոթքները կատարի։ Իրականում այսօր էլ շատ հաճախ, մանավանդ համավարակի այս օրերին ստրեսները, անհանգստությունները, մտահոգությունները մեր կյանքում շատ են։ Շատ հաճախ մենք հանդիպում ենք մարդկանց, ովքեր որ անորոշության ու դժվարությունների մեջ են։ Բայց հասկանում եք, նստել ու սպասել, որ ինչ որ մեկը մեր կյանքը մեր փոխարեն պիտի ապրի, սա նշանակում է իզուր ժամանակ կորցնել։ Ուզենք թե չուզենք, մենք ենք ապրելու մեր կյանքը եւ մենք ենք որոշում ինչպես ապրել մեր կյանքը, ինչ արժեքներ ստեղծել եւ ինչ արժեքների հիման վրա իմաստավորել մեր կյանքը։ Իսկ Քրիստոս տալիս է մեր այս հարցի պատասխանը ամենապարզ ձևով։ Ուղղակի ապրեք եւ այդ կյանքի մեջ կենթանության շունչ պիտի լինի։ Ու այդ կենթանության շունչը կրողը մենք ենք Քրիստոսի ներկայությամբ, հարուցյալ Քրիստոսով։ Էմավուսի ճամփորդների այս օրինակը մեր աչքի առաջ ունենալով մի քանի կարևոր հանգրվաններ ես կուզեմ ձեր ուշադրությանը ներկայացնել։ Առաջինը, որ նշվում է այս հատվածում, որ այս երկու աշակերտները Երուսաղեմից 11 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Էմավուս գյուղ էին գնում, իսկ Էմավուս գյուղը Երուսաղեմից գտնվում էր դեպի արևմուտք։ Սա փոխաբերական եւ խորհրդանշական իմաստով հետեւյալ խորհուրդը կամ պատգամը ունի մեզ։ 5 կտակարանը սովորեցնում եւ պատգամում է հավատացյալ մարդուն, որ պետք է միշտ քայլել դեպի արևելք, դեպի ծագող լույսը, դեպի Աստված, այս խորհրդաբանությամբ։ Իսկ Էմավուսի ճամփորդները քայլում էին դեպի արևմուտք։ Դեպի արևմուտք, դեպի մայրամուտ մենք քայլում ենք հոգևոր իմաստով, մտավոր իմաստով, երբ որ մենք հուսահատ ենք։ Հուսահատ մարդն է, երբ որ գնում է Աստծուն հակառակ։ Հուսահատ մարդն է, որ գնում է դեպի արևմուտք, այսինքն մեջքով շրջված դեպի Աստված, քայլում է դեպի մի ուղղությամբ, որ ինքն էլ չգիտի իրականում ուր է գնում։ Ըստ էության,
երկու աշակերտների օրինակը արդեն իսկ վկայում է այն մասին, որ այս երկու աշակերտները հուսահատ վիճակում էին։ Իրենք մեծ հույսեր էին կապել Քրիստոսի հետ, որ Քրիստոս պիտի իրեն հռչակեր Իսրայելի թագավոր։ Իրենք կարծում էին եւ վստահ էին, որ Քրիստոս կարող էր իրեր ամբողջ աշխարհին իր աստվածային զորությամբ, իր հրաշագործ զորությամբ, իր իմաստությամբ, իր մարգարեությամբ հիանում էին Քրիստոսով, բայց հանկարծ տեսան Քրիստոսին խաչված ու մահացած եւ հանկարծ լսեցին, որ Քրիստոս ապրում է, թեև իրենք Քրիստոսին չէին տեսել, հարուցյալ Քրիստոսին դեռ չէին տեսել։ Եվ մի տեսակ նաև այդ կասկածը, վախը եւ հուսահատությունն էր, որ առաջնորդում էր այս աշակերտներին, ովքեր որ այդ հուսահատությամբ քայլում էին դեպի արևմուտք։ Իսկ ավետարանը մեզ սովորեցնում է, որ մեր քայլերը, մանավանդ Աստծուն փնտրելու ճանապարհին, մեր քայլերը պիտի գնան միշտ դեպի լույսը։ Մենք պիտի քայլենք դեպի լույսը, դեպի ծագող լույսը, որովհետեւ Աստծո կենթանությունը հենց այն լույսն է, որ ըստ էության առաջնորդում է մեզ յուրաքանչյուրիս։ Այն լույսն է, որ իմաստավորում է մեր մտքի ընթացքը, մեր հոգևոր կյանքը եւ բարոյական են բոլոր արժեքները, որոնց որ մենք դավանում ենք։ Այս երկու աշակերտները հուսահատ էին եւ մտածում էին, թե ինչ տեղի ունեցավ, ինչու այսպիսի դեպքեր տեղի ունեցան եւ որտեղ է հիմա Տիրոջ մարմինը, իրենց սիրելի ուսուցչի եւ վարդապետի մարմինը։ Եվ այս ամբողջ մտածումների մեջ իրենք հուսահատ էին ու հանկարծ հայտնվում է նրանց Քրիստոս, թեև իրենք Քրիստոսին չէին ճանաչում դեռ, որ հայտնվում է Քրիստոս եւ տալիս է իրենց բոլոր հարցերի պատասխանը։ Քրիստոս լուսավորում է նրանց միտքը։ Վարկածները տարբեր են, թե ինչու այս մարդիկ չճանաչեցին Քրիստոսին, որովհետեւ ոմանք թյուրիմացաբար ասում են, թե իբր թե Քրիստոս, հարուցյալ Քրիստոս ուրիշ կերպարանք ուներ։ Իհարկե ոչ։ Չճանաչեցին, որովհետեւ իրենք չէին սպասում Քրիստոսին։ Չճանաչեցին, որովհետև Քրիստոսին տեսնելու համար պետք է երկնքի արքայության ճամփորդ լինել, ոչ թե դեպի արևմուտք քայլել։ Հուսահատության մեջ, վախի, կասկածի մեջ մարդը չի կարող ճանաչել Քրիստոսին։ Եվ սրա ամենավառ օրինակը այսօր մեր կյանքում էլ կա։ Շատ հաճախ մենք եկեղեցում հանդիպում ենք մարդկանց, ովքեր որ հուսահատության, վախի, ստրեսների մեջ բռնված գալիս են եկեղեցի, ապավինելով աղոթքի, ապավինելով Աստծո զորությանը, գալիս են եկեղեցի իրենց հարցերի փնտրտուքով։ Եվ շատ հստակ ես տեսնում, որ մարդը հուսահատության մեջ է, ակնհայտ ճշմարտությունները մարդը չի կարողանում տեսնել։ Մարդը չի կարողանում նման իրավիճակում այդ վախի, հուսահատության, տագնապի, ներքին տագնապի մեջ մարդը չի կարողանում գնահատել ինքը ինչ ունի։ Ակնհայտ արժեքները իր ունեցած չի կարողանում արժևորել։ Եվ շատ հաճախ կես կատակ, կես լուրջ մարդկանց ասում են, որ ցավոք սրտի ես հաճախ եմ առիթ ունենում այս ձևակերպումը բարձրաձայնելու հաճախ, կրկին կես կատակ, կես լուրջ։ Ես ասում եմ մարդկանց շատ հաճախ, որ դուք եղած բանի համար փոխարենը ձեր ունեցածի համար շնորհակալ լինեք, չեղածի համար դարդ եք անում։ Եվ մենք շատ հաճախ հենց այսպես ենք ապրում։ Ուրեմն պետք չի զարմանալ, որ Քրիստոսին չճանաչեցին այս աշակերտները, ինչպես թե չճանաչեցին, չէ որ Քրիստոսն էր, իրենք տեսել էին արտաքինից, դեմքով ճանաչում են Քրիստոսին։ Քրիստոսին շատ հաճախ մենք չենք ճանաչում, որտեղ չենք սպասում, որ այս պահին կարող է Քրիստոս մեր կյանքում հայտնվել։ Իսկ ավետարանը եւ նաեւ այս պատմությունը մեզ վկայում է, որ բոլոր հանգրվաններում մեր կյանքի հնարավոր է հանդիպել Քրիստոսին եւ հուսահատության ու կասկածի մեջ, ինչպես Պետրոսի պարագային, եւ ուրախության ու ցնծության մեջ, ինչպես որ Գալիլեայում հարսանիքի ժամանակ, որտեղ որ Քրիստոս հրաշք գործեց, եւ փոթորկի ու փորձությունների ժամանակ, ինչպես որ ծովի վրա Քրիստոս իր աշակերտներին օգնության հասավ, Էմավուսի ճամփորդների պարագային, անորոշության ու հուսահատության մեջ, սեղանի շուրջ, ամենտեղ Քրիստոս մեզ ընկերակից է։ Ուրիշ հարց է, մենք պատրաստ ենք Քրիստոսին տեսնելու եւ ճանաչելու, թե ոչ։
Սա է ամբողջ ամենակարևոր պայմանը եւ ամենակարևոր հարցը, որ յուրաքանչյուրս պիտի դնենք մեր առաջ։ Երբ որ ճամփորդները հասան այն տունը, որտեղ որ պիտի հանգրվանեին, ասում է Հիսուս ձևացրեց, թե շարունակելու էր ճանապարհը։ Ինչու արեց սա Քրիստոս։ Քրիստոս չստիպեց այս մարդկանց, որ գնա իրենց տուն, այդ տունը, որտեղ որ իրենք հանգրվանելու են։ Քրիստոս թողեց այս մարդկանց ազատ, սպասեց, որ այս մարդիկ իրենք կամովին հրավիրեն Քրիստոսին իրենց տուն։ Եվ երբ որ Քրիստոս մտավ այս մարդկանց տուն, սեղան նստեցին, ընթրիքի ժամանակ, երբ որ Քրիստոս օրհնեց ու կտրեց հացը, այդ ժամանակ ճանաչեցին աշակերտները Քրիստոսին։ Ինչու հենց այդ ժամանակ ճանաչեցին Քրիստոսին։ Վարկած կա, որ ասում է, թե այս աշակերտները տեսել էին 5000-ի կերակրման հրաշքը, մասնակից էին եղել եւ տեսել էին, թե այդ 5000-ի կերակրման ժամանակ Քրիստոս ինչպես էր բեկանում կտրում հացը եւ ասում է այդ ժեստից ճանաչեցին Քրիստոսին։ Տեսակետ կա, որ ասում է հացը կտրելու ժամանակ աշակերտները կամ ներկաները տեսան Քրիստոսի ձեռքերի վրայի վերքերը, մեխերի գամերի հետքերը եւ այստեղից ճանաչեցին Քրիստոսին։ Միշտ դրան նորից անդրադառնալը նաև կարևոր մի հանգրվան այս պատմության մեջ։ Երբ որ այս ամենը տեսան երկու աշակերտները, նրանք վերադարձան միանգամից Երուսաղեմ, այսինքն չզլացան եւ չսպասեցին, այլ ուրախացած ցնծության մեջ հոգեվոր այդ մխիթարությամբ իրենք վերադարձան Երուսաղեմ պատմելու մյուս աշակերտներին, ովքեր որ անորոշության մեջ էին դեռ։ Այսինքն ավետիսը, այս բարի ավետիսը, հարության ավետիսը, հարությալ Քրիստոսին տեսնելու այդ ուրախությունը այնքան կարևոր է, որ յուրաքանչյուրս պարտավոր ենք մեկս մյուսի հետ այս ուրախությունը կիսելու։ Ինչպես որ մենք ունենք շատ գեղեցիկ ավանդույթ Քրիստոսի հարության տոնին, հարության ավետիսը լսելուց հետո մենք դուրս ենք գալիս եւ մեկս մյուսին ողջունում ու փոխանցում ենք այս հրաշալի եւ փրկարար ավետիսը, թե Քրիստոս հարություն առավ մեռելներից, որովհետեւ այս ավետիսը եղավ մեր փրկության կարևոր պայմանը, սա մեր հոգեվոր ուրախության հիմքն է, մեր հավատքի ամենակարևոր պայմանն է եւ այս հոգեվոր ուրախությունը, մխիթարությունը միայն մեզ համար չէ, դան այդ ուրախությունը արձագանքվելու կարիք ունի յուրաքանչյուրիս կյանքում, այս ուրախությունը անընդհատ ապրելու եւ վերաարժեվորվելու կարիք ունի եւ դա պիտի անենք մենք յուրաքանչյուրս։ Նորից գալով Էմավուսի ճամփորդներին եւ ընթրիքի սեղանի շուրջ Քրիստոսի նրանց ճանաչելուն։ Սա նաեւ այնինչ որ տեղի ունեցավ այս տանը վերջի ընթրիքի ժամանակ, սա նաեւ հաղորդության խորհրդի վերահաստատումն էր մի տեսակ եւ հիշեցնում է վերջին ընթրիքը, որտեղ որ Քրիստոս բեկանեց հացը, կտրեց հացը, օրհնեց եւ ասեց. «Սա է իմ մարմինը»։ Այսինքն վերնատան մեջ, երբ որ հաստատվեց Սուրբ հաղորդության խորհուրդը, Քրիստոս նաեւ այդ երկրային իր կյանքի այդ դրվագում իր աշակերտների հետ միասին հաստատեց երկնքի արքայությունը։ Այս աշակերտները Քրիստոսի հետ այդ պահին երկնքի արքայության մեջ էին։ Նույն բանը տեղի ունեցավ այստեղ, երբ որ Քրիստոս կտրեց հացը, այդ ժամանակ աշակերտները տեսան երկնքի արքայությունը եւ երկնքի արքայության մեջ ճանաչեցին Քրիստոսին։ Դեպի Էմավոս տանող ճանապարհին աշակերտները չճանաչեցին Քրիստոսին, որովհետև իրենք այստեղ երկնքի արքայությունից դուրս էին։ Մենք էլ Սուրբ հաղորդության ժամանակ է, որ շատ հաճախ ճանաչում ենք Քրիստոսին։ Ոչ թե նրա համար, որ տեսականորեն մենք գիտենք այս հացը եւ գինին ճշմարտապես փոխակերպվում են Քրիստոսի մարմնին եւ արյանը, այլ որովհետեւ Քրիստոս ճշմարտապես միանում է մեզ։ Եվ դրա համար է, որ մենք երկնքի արքայության այդ ճաշակն է, Սուրբ հաղորդությունը, եւ այդ պահին է, որ մենք ճանաչում ու տեսնում ենք Քրիստոսին, ոչ թե միայն տեսականորեն, ոչ միայն մեր ֆիզիկական աչքերով, այլ նաեւ մեր հոգու զգայարաններով, ճաշակելով, հավատքով ճաշակելով Սուրբ հաղորդությունը, որովհետեւ Քրիստոս մեր մեջ է եւ Քրիստոս գալիս է միանալու մեզ յուրաքանչյուրիս։ Երբ որ Քրիստոս կտրեց հացը սեղանի շուրջ,
Քրիստոս երկնքի արքայության մեջ էր։ Եվ աշակերտներն էլ մասնակից լինելով երկնքի արքայության այդ հոգևոր ուրախությանը ճանաչեցին եւ տեսան մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Քրիստոս իր երկրային կյանքի տարիների ընթացքում սովորեցրեց աշակերտներին, բոլոր իրեն հետևորդներին եւ մեզ այսօր սովորեցրեց ճանաչել իր ձայնը, լսել եւ ճանաչել իր ձայնը։ Իհարկե միշտ չէ, որ մենք կարողանում ենք հետևել Քրիստոսի այս պատգամին, իրեն լսելու եւ իր ձայնը ճանաչելու, բայց շատ հաճախ մեզ մոտ դա չի ստացվում, որովհետեւ մենք խնդիր ունենք մեր սիրտը մաքրելու, մեր սիրտը, մեր միտքը մաքուր պահելու, որովհետեւ մենք գալիս ենք, օրինակ այսօր էլ նույն բանը մեր կյանքում է տեղի ունենում։ Դեպի եկեղեցի եկող ճանապարհին, երբ որ մենք քայլում ենք, մենք կարծեք թե Քրիստոս մեզ հետ չէ։ Բայց երբ որ մտնում ենք եկեղեցի, այնտեղ ենք կարծեք թե տեսնում Քրիստոսին, բայց մենք գիտենք, որ Քրիստոս ամենուր մեզ հետ է։ Նույն այս Էմավուսի ճամփորդների օրինակը կրկնվում է ամեն անգամ յուրաքանչյուրիս կյանքում։ Սեղանի շուրջ, ճաշելիս, ընթրելիս, քայլելիս, զբոսնելիս, ինչ որ միտեղ շտապելիս, որտեղ որ կլինենք, Քրիստոս միշտ մեզ հետ է։ Եվ մենք միշտ չէ իհարկե որ լսում ենք Քրիստոսի ձայնը, բայց Աստված միշտ մեզ հետ է, մեր կողքին է։ Աստված միշտ լուսավորում է մեր ճանապարհը։ Եվ Աստծուն Քրիստոսին տեսնելու համար պետք է լինել այդ երկնքի արքայության քաղաքացին։ Բայց երբ որ մենք փողոցում քայլում ենք շատ հաճախ, մեզ թվում է, որ մենք այս երկրի քաղաքացին ենք ու վերջ միայն։ Մենք ապրում ենք աշխարհիկ կյանքով, աշխարհիկ հոգսերով։ Մեր սիրտը, մեր միտքը զբաղված է ուրիշ մտահոգություններով։ Երբ որ գալիս ենք եկեղեցի, փորձում ենք այդ մտահոգությունները թողնել դրսում, որտեղ եկեղեցում մենք պիտի հանդիպենք Աստծուն։ Բայց մաքուր սիրտ ունենալու պայմանը միայն եկեղեցու պատերի ներս չէ, որ դրված է յուրաքանչյուրիս առաջ։ Մաքուր սիրտ ունենալու կարևոր պայմանը մեր ամբողջ կյանքի ընթացքում բարին կամենալն է, մարդկանց կարիքին արձագանքելն է, աստվածային պատգամները անընդհատ մեր մտքում արթնության մեջ, հոգևոր արթնության մեջ պահպանելը, որ ոչ միայն մենք ասենք, որ այ Քրիստոս այսինչ կամ այնինչ իրավիճակում մեզ տվել է այսպիսի պատգամ, այլ մենք պարզապես անենք այդ պատգամը, պահենք այդ պատգամը եւ ապրենք այդ պատգամներով, որովհետեւ նորից եմ ուզում ընդգծել, եթե մինչև հարությունը Քրիստոս բացահայտ բոլոր առիթներով հռչակում էր, որ ինքը Մեսիան է, ինքը Փրկիչն է, հարությունից հետո մենք պիտի ջանք գործադրենք հարուցյալ Քրիստոսին տեսնելու։ Իսկ հարուցյալ Քրիստոսին տեսնելու ամենակարևոր պայմանը, ինչպես արդեն ընդգծեցի, մաքուր սիրտ ունենալն է։ Սրտի մաքրությունը յուրաքանչյուր քրիստոնյայի կարևոր առաքելությունն է։ Եվ բոլոր քրիստոնեական արժեքները, բոլոր աստվածային պատգամները հենց մարդուն առաջնորդում են այս առաքելությամբ, սիրտը մաքրելու, միտքը արթուն պահելու։ Երբ որ Քրիստոս երանի է տալիս նրանց, ովքեր որ մաքուր սիրտ ունեն, եւ ասում է, որովհետեւ նրանք Աստծուն պիտի տեսնեն։ Հետևաբար սիրտը դաստիարակելը, սիրտը մաքուր պահելը յուրաքանչյուր քրիստոնյայի ամենակարևոր խնդիրներից մեկն է, որովհետև սրտի մաքրությունը յուրաքանչյուր բանական մարդու համար, յուրաքանչյուր մտածող ու հավատացյալ մարդու համար սրտի մաքրությունը շատ բնական ձգտում եւ ցանկություն ու պայքար է։ Այսօր շատ չեմ կարծում, որ կգտնվի մի մարդ, որին շատ դժվար կլինի բացատրել, թե ինչքան կարևոր է սիրտը մաքուր լինելը։ Բոլորս էլ սրա մասին գիտենք, բոլորս էլ սրա մասին վկայում ենք, սակայն շատ հաճախ գայթակղություններն ու փորձությունները, չարիքները այնքան առատ են, որ մենք երբեմն դժվարանում ենք ճիշտ ընտրություն կատարել եւ մեր սխալ կատարած ընտրությունը անդրադառնում է նաեւ մեր սրտի մաքրությանը։ Սիրակելու, մաքուր պահելու ամենակարևոր պայմանը զղջումն ու ապաշխարությունն է։ Բայց ոչ թե այն պայմանով, որ մենք ապրում ենք մեր ամբողջ կյանքը ընդամենը մեղք չգործելու համար, ոչ, մենք ապրում ենք մեր կյանքը Աստծուն տեսնելու համար։ Մեղք չգործելը այս ճանապարհին նպատակ չէ,
այլ միջոց է։ Խոչընդոտ են մեղքերը, որոնք մենք այս ճանապարհին պիտի հաղթահարենք, բայց մեր հավատացյալներիս նպատակը եւ առաքելությունը Աստծուն տեսնելն է, դեպի Աստված քայլելն է։ Աստծո ձայնը մեր կյանքում լսելն է եւ այդ ձայնին հետևելն է։ Ուրեմն այո, մեղքը եւ զղջումը մեղքի ապաշխարելը յուրաքանչյուր քրիստոնյայի, յուրաքանչյուր հավատացյալի ամենօրյա առաքելություն է, ամենօրյա պայքարն է, բայց մեր աստվածային սիրո ամենակարևոր պատգամը մեզ յուրաքանչյուրից, որ ինչ որ մենք պիտի անենք աստվածային սիրուն ձգտելով, Աստծո սերը կարևորելով եւ արժեվորելով։ Պիտի անենք ոչ թե որ վախենում ենք, որ Աստված մեզ կպատժի, վախենում ենք, որ դժոխք չընկնենք, այլ պիտի անենք, որովհետեւ մենք էլ սիրում ենք Աստծուն։ Քրիստոսի աշակերտները բնականաբար կասկած չկար, որ սիրում էին իրենց վարդապետին, սիրում էին Հիսուսին։ Առանց Հիսուսի իրենք իրենց կյանքը պատկերացնել չէին կարող, թեև ինչ որ մի պահի հուսահատվեցին, ինչ որ մի պահի ունեին հարցեր եւ չէին կարողանում գտնել այդ հարցերի պատասխանները։ Աստված ողորմած է եւ Աստված տալիս է բոլոր այն հնարավորությունները մեր կասկածները փարատելու, մեր հարցերի պատասխանները գտնելու։ Աստված միշտ մեզ տալիս է այդ հնարավորությունը։ Պարզապես մենք պիտի կարողանանք մեր միտքը այնքան արթուն պահել, որ այդ մեր հարցերի պատասխանները լսել կարողանանք։ Երբ որ Աստված գալիս է մեր կասկածները փարատելու, թույլ տանք, որ Աստված դա անի։ Ինչպես որ վարվեցին, ինչպես որ արեցին Քրիստոսի առաքյալները։ Գիտեք, երբ որ մենք խոսում ենք մեղքերի ու սխալների մասին, այստեղ երկու իրականություն կա՝ անցյալը եւ ներկան։ Մի կողմից սխալ է անընդհատ նայել անցյալում գործած մեր սխալներին ու մեղքերին եւ տառապել, վայ ինչի ես այսինչ կամ այսպիսի մեղքեր գործեցի։ Մեկ ուրիշ ծայրահեղություն է մոռացության տալ։ Իհարկե պետք է հիշել անցյալում գործած մեր սխալները։ Հիշել ոչ թե որ մենք պիտի տառապենք, այլ հիշենք, որպեսզի կարողանանք դրանք շտկել։ Թեկուզ եւ շտկել ասելով ես նկատում եմ չկրկնել։ Հիշենք, որ հասկանանք, որ ես կարող եմ այսպիսի սխալներ ու այսպիսի մեղքեր թույլ տալ։ Ուրեմն ես պիտի ուշադիր լինեմ, որ հանկարծ նույն իրավիճակներում հայտնվելիս ես այս մեղքերն ու այս սխալները չգործեմ։ Մաքուր սիրտ ունենալը ամենապարզ միջոցն է ապրելու այս կյանքը։ Մենք սիրում ենք մեր կյանքը անընդհատ բարդացնել, անընդհատ խնդիրներ ստեղծել, չեղած նույնիսկ տեղից մենք հաճախ խնդիրներ ենք ստեղծում։ Ինչի որովհետև ինչքան բարդ, այնքան մենք մեր մեղքի բաժինը, մեր սխալները չենք տեսնում։ Ոչ մեկ չի ուզում այսօր պատասխանատվություն վերցնի իր սխալների համար։ Ոչ մեկ չի ուզում, այսօր շատ հաճախ մեր հասարակության մեջ, երբ որ մենք խոսում ենք մեղքի մասին, մարդիկ այսպես խետ հայացքով են նայում, որովհետև շատերի համար մեղքը խանգարում է իրենց վայելելու այս կյանքը, որտեղ մարդը այսօր ուզում է մեղք գործել, մեղավոր կյանքով ապրել, բայց խղճի խայտ չզգալ։ Բայց որ եկեղեցին անընդհատ մատնացույց է անում մեղքը մարդու կյանքում, մարդկանց թվում է, թե մեղքի գիտակցումը իրենց խանգարում է վայելել կյանքը։ Ընդհակառակը, ինչքան մենք անտեսում ենք մեղքը, այնքան մենք այդ մեղքի ստրուկն ենք դառնում եւ երբեք չենք կարող ազատ ապրել։ Իրական ազատությունը մաքուր սիրտ ունենալու մեջ է, երբ որ ամեն ինչ տեսնում ես պարզ ու հստակ։ Աստված պարզ իրականություն է։ Իսկ մենք մեր կյանքը այնքան ենք բարդացնում, որ այստեղ խճճվում է ամեն ինչ եւ այստեղ կարողանում ենք ինչ որ կերպ անհաջող կերպով արդարացնել մեր սխալ արարքները կամ առհասարակ չարածը։ Ուրեմն մաքուր սիրտ ունենալու ամենակարևոր պայմանը ոչ թե Աստծուց թաքնվելն է, այլ դեպի Աստված քայլելն է, անկախ ամեն ինչից։ Ու այս ճանապարհին մեղքը, չարիքը, փորձությունները հաղթահարելը, որտեղ որ մենք չենք կարողանում, որտեղ մենք հասկանում ենք կամ տեսնում ենք, որ դժվարանում ենք, ընկրկում ենք, մեր ընթացքը դանդաղում է, մենք ելի կարող ենք խնդրել Աստծուն եւ Աստված միշտ ամենակարճ եւ ամենակարճ ճանապարհով եւ ամենաարագ կերպով յուրաքանչյուրիս օգնության կհասնի։ Պարզապես շատ կարեւոր է, որ մենք հավատանք եւ հասկանանք, որ մեր կյանքի բոլոր հանգրվաններում որտեղ որ կլինի, տանը կլինենք,
ճաշելիս կլինենք, քայլելիս կլինենք, զբոսնելիս կլինենք, Աստված յուրաքանչյուրիս հետ է։ Բայց Աստծուն տեսնելու ամենակարևոր պայմանը պարզ հայացք ունենալն է, աշխարհին, մարդկանց եւ մաքուր սիրտ ունենալն է։ Ուստի յուրաքանչյուրիս համար կարևոր է, որ հաճախ մենք հիշենք երանիներից հատկապես այն, որտեղ որ ասվում է, թե երանի նրանց, ովքեր մաքուր սիրտ ունեն, նրանք Աստծուն պիտի տեսնեն։ Աստծուն տեսնելու կարևոր պայմանը յուրաքանչյուր հավատացյալի համար իր փրկության ճանապարհը հաստատուն քայլելն է եւ այդ փրկության ճանապարհին մշտապես Քրիստոսի կողքին լինելն է, Քրիստոսի հետ քայլելն է։ Այս հատվածի հետ կարծեք թե այսքանը եւ եթե թույլ կտաք մենք փորձենք նաեւ անդրադառնալ հարցերին, որ այս ընթացքում ուղղել եք մեզ։ Առաջին հարցը հետևյալն է. ինչից է որ Սուրբ Գիրք կարդալիս թեկուզ կեսօրին լինի քունը ստանում է, իսկ աղոթելիս հորանջում եմ աղոթքի ընթացքում։ Սուրբ Գիրք կարդալիս մեր շատ հաճախ ենք լսում մարդկանց կողմից այս հարցը, այս ձևակերպումը, թե Սուրբ Գիրք կարդալիս իմ քունը տանում է, որովհետև մեր միտքը այդ պահին արթուն չէ։ Ինչ որ այդտեղ կապ օրինակ ասենք տատիկները կամ մեծահասակները այստեղ ասում են, թե Աստծո զորությունը, չգիտեմ, տարբեր առասպելներ են պատմում, բայց ոչ մի այստեղ Աստծո զորության կամ առասպելի հարց չկա, պարզապես մենք այդ պահին մտովի արթուն չենք։ Եթե մեր միտքը արթուն լինի ընթերցելիս, ուրեմն մենք միանշանակ մեր քունը չի տանի եւ մենք կկարողանանք ամեն բառը, ամեն խոսքը մարսելով եւ այդ խոսքի մասին մտածելով ընթերցենք։ Եվ ես խորհուրդ կտամ, որ փորձեք այս կերպ ընթերցել ավետարանը։ Խնդիրը այն չի, որ ավետարանը վերցեցի, պիտի կարդամ ու վերջացնեմ։ Ավետարանը Սուրբ Գիրքը գեղարվեստական գիրք չէ, պատմական գիրք չէ, հերոսի մասին պատմություն չէ, որ հետաքրքիր է մեզ տեսնենք այս հերոսի հետ ինչ տեղի ունեցավ։ Ավետարանի մեջ յուրաքանչյուրիս պատմությունն է։ Եվ եթե մենք ավետարան ընթերցելիս փորձենք ինքներս մեզ գտնել այնտեղ շատ հերոսներ կան ավետարանում, Սուրբ գրքում բազմաթիվ հերոսներ կան, եւ մեզ շատ հետաքրքիր է այդ հերոսների մեջ փնտրենք ինքներս մեզ։ Այս դեպքում այդ ավետարանը կդառնա մեր յուրաքանչյուրիս պատմությունը։ Եվ շատ կարևոր է, որ ավետարանը հենց դառնա յուրաքանչյուրիս պատմությունը։ Սուրբ Գիրքը, եթե այլ կերպ ձևակերպելու ունենք, մանավանդ ավետարանները, մարդու եւ Աստծո հանդիպման պատմություններն են։ Որտեղ որ ուզում եք նայեք, որ հատվածը որ ուզում եք նայեք, ամենտեղ կտեսնեք մարդուն կամ Աստծուն, ով հանդիպեց մարդուն, կամ մարդուն, ով հանդիպեց Քրիստոսին, եւ ով ինչպես իրեն պահեց։ Ու այդ պատմության մեջ որտեղ ենք մենք։ Սա ամենակարևորն է, սա ուղակի վիպակ կամ պատմվածք չէ, որ մի սկզբից մինչև վերջ արագ կարդանք, իմանանք թե ինչ տեղ ունեցել։ Կարելի է քիչ կարդալ, հատված առ հատված, եւ եթե կլինեն որևէ հատվածներ Սուրբ Գրքի ընթերցանության ժամանակ, որ չեք հասկանա, հարցեր կառաջանան, անպայման խնդրում եմ նշեք եւ կարող եք որևէ հոգեվորականի մոտենալ եւ ձեր հարցերը ուղղել, կարող եք այս ուղիղ եթերի ընթացքում ձեր հարցերը ուղղել։ Իսկ ինչ վերաբերում է հորանջելուն աղոթքի ժամանակ, ընդհանրապես ոչինչ չի նշանակում։ Կրկին այդ հերթական առասպելներից մեկն այն է, որ երբ որ մարդը աղոթելիս հորանջում է, ասում են ուրեմն աղոթքը տեղ հասավ։ Սա սնոտիա պաշտություն է եւ սա ոչ մի կապ չունի քրիստոնեության հետ։ Բացարձակապես այդ հորանջելուն ուշադրություն մի դարձրեք, մի կարևորեք, կանցնի կգնա։ Այլ շատ այս դեպքում այս պարագային ավելի շատ այդ հորանջելը ֆիզիոլոգիական է, քան թե հոգևոր ինչ-որ խորհուրդ ունի։ Ինչպես եք վերաբերում այն, որ կրթության նախարարությունը հայտարարեց, որ եկեղեցու պատմության առարկան դպրոցներից պետք է հանել։ Անկեղծ ասած, այս հարցին ես արդեն բազմաթիվ անգամներ առիթ եմ ունեցել անդրադառնալու եւ շատ հստակ է, որ այստեղ մեր մտահոգությունը այն է, որ
այս առարկան չի կարող ինտեգրվել որևէ այլ առարկայի մեջ կամ նույնացվել որևէ այլ առարկայի, ինչպես որ նախարարության համապատասխան մասնագետները կամ պաշտոնյաները փորձում են ներկայացնել։ Իհարկե, մեր ցանկությունն է, մեր հորդորն է եւ նաեւ պահանջն է, որ նախարարությունը վերանայի իր այս մոտեցումը, որովհետև եկեղեցու պատմության առարկան մեր մատաղ սերնդի, մեր աշակերտների, մեր երեխաների հոգևոր, բարոյական, քրիստոնեական դաստիարակության կարևոր հանգրվաններից մեկն է։ Չէ՞ որ մենք ունենք հայրենիք, հայրենիքը ունի պատմություն, այո, հրաշալի եւ պետք է որ այդ պատմությունը մեր երեխաները սերտեն, բայց այս հայրենիքը նաեւ ունի հոգևոր պատմություն։ Եվ այդ հոգևոր պատմությունը հենց եկեղեցու պատմություն առարկան է, որ մատուցում է մեր երեխաներին։ Ուրեմն հոգին շատ նույնքան կարևոր է։ Հետևաբար մեր դիրքորոշումը այսպիսին է։ Հիսուս Քրիստոսի Իսրայելի թագավորի Հիսուս Քրիստոս Իսրայելի թագավորի տարածքը միանա Հայաստանին եւ Հայաստանի մարզ լինի։ Ինչու Իսրայելը չուսեց, որ Հայաստանի մարզ լինի։ Անկեղծ ասած, այս հարցը բոլորովին անհասկանալի է, որովհետեւ Իսրայելը որտեղ է, Հայաստանը որտեղ է, եւ այստեղ նման հարց երբևէ չի եղել Հայաստան-Իսրայել միանալու եւ անկեղծ ասած Աստված չանի, որ նման հարց լինի։ Մենք մեր երկիրն ունենք, Իսրայելը առանձին պետություն է եւ ամեն մի պետություն թող ապրի իր անկախ ու ազատ կյանքով, ավելին մենք չենք ուզում։ Ինչպես կմեկնաբանեք այն փաստը, երբ մարդը ապրում է մեղքերով, մոլություններով, բայց դիմացինին հորդորում եւ ստիպում է ապրել չխախտելով Աստծո պատվիրանները։ Իհարկե, բացասական եւ դատապարտելի է այն, երբ որ մարդը ապրում է մեղավոր կյանքով, առավել անհասկանալի, երբ որ մարդը լինելով այդ նույն մեղքերի մեջ դիմացինին քննադատում է կամ դիմացինին ստիպում է ապրել աստվածային պատգամներով։ Ամեն դեպքում նման պարագային Քրիստոս շատ կարևոր մեծ պատգամ տվեց, ասելով, որ փարիսեցիների, օրենսգետների ասածները պահեք, բայց իրանց օրինակին մի հետևեք։ Որտեղ այն ինչ որ նրանք ասում էին, օրենքից էին ասում, օրենքն էին սովորացնում, Քրիստոս ասում է պահեք այդ օրենքները, բայց իրանց օրինակին մի հետևեք, որտեղ իրենք ձեզ սովորեցնում են օրենքները, ճիշտ ինչպես ապրել այդ օրենքներով, բայց իրենք այդ օրենքներով չէին ապրում։ Իհարկե, սա փարիսեցիություն է եւ դատապարտելի է։ Ծխախոտից մեկ ազատվում եմ, բայց նորից օգտագործում եմ, նորից ազատվում եմ եւ հասկանում եմ, որ չար դևերն են գործում։ Ինչպես պետք է որ ինչպես անեմ, որ զորեղ գտնվեմ։ Զորեղ գտնվելու համար առաջին հերթին այդ դևերից ազատվեք, որովհետեւ ինչքան դուք այդ սիգարետը կապեք դևերի հետ, որ դևերի ազդեցությունը եւ այլն, այնքան դուք երբևէ այդ սիգարետից չեք ազատվի։ Որևէ վատ արարք կամ որևէ սխալ արարք չանելու համար պետք չի վախենալ ինչ-որ բանից, պետք է ուզենալ եւ դա չանել, որոշել, որ դա ձեզ պետք չի, որոշել, որ այդպես ճիշտ է, որոշում կայացնել եւ անել, կայացրած որոշումը իրականություն դարձնել, բայց ասել, որ սիգարետը, չգիտեմ, դևերի ազդեցություն է եւ այլն, այսպես ծայրահեղ մոտեցումներով երբեք դուք չեք ազատվի այդ մոլությունից։ Երանի հոգով աղքատներին արտահայտությունը խնդրում եմ բացատրեք։ Մենք գուցե եւ կանրադառնանք ավելի մանրամասն այս հարցին, բայց տեսեք, Երանի հոգով աղքատներին շատ պարզ պատգամ է, որ Քրիստոս տալիս է մեզ յուրաքանչյուրիս։ Հոգու աղքատությունը այն է, երբ որ մարդը տեսնում է, որ ինքը մեղավոր է եւ հասկանում է, որ իր մեղքերը կարող է ներել Աստված։ Մարդը հոգու աղքատությունը այն է, երբ որ մարդը տեսնում է, որ ինքը անարժան է, որ ինքը բարոյական առումով աղքատ է եւ իր հարստության միակ աղբյուրը Աստված է։ Այս դեպքում մարդը ձգտում է դեպի Աստված եւ իր կյանքը հարստացնում Աստծով, աստվածային շնորհներով։ Կամ եթե ավելի Քրիստոսի երկրային տարիների այդ մշակույթը կամ սոցիալական վիճակը
իբրև կոնտեքստ եթե նայելու լինենք, այստեղ հետաքրքիր բան տեղի ունեցավ։ Քրիստոսի երկրային կյանքի տարիների ժամանակ հոգով աղքատն ու նյութապես աղքատ մարդը նույնացվում էին։ Օրինակ փարիսեցիները, հարուստները, կային երկու խավ Իսրայելում այդ ժամանակ։ Աղքատներ, ծայրահեղ աղքատներ եւ հարուստներ, պաշտոնյաներ եւ հարուստներ։ Հարուստները այսպես էին մտածում, այդ թվում քանայապետները, փարիսեցիները, օրենսգետները եւ այլն։ Հարուստները մտածում էին այսպես, որ ես հարուստ եմ, ապահոված եմ, բարեկեցիկ կյանքով եմ ապրում, ուրեմն Աստված ինձ շնորհ է արել, ուրեմն ես լավն եմ, ես բարի եմ, ես օրինապաշտ եմ եւ պարգևատրումը, նշանավորումն այդ փաստի Աստված ինձ տվել է հնարավորություն երջանիկ ու ապահով կյանքով ապրելու։ Իսկ այն աղքատը, սովածը, անտունը, որ փողոցում է, հիվանդը, այնա մեղավոր է, դրա համար Աստված նրան պատժել է։ Այսպես էին մտածում փարիսեցիները, դպիրները եւ այլն։ Քրիստոս ինչ ասեց փարիսեցիներին։ Ասաց, եթե դուք այսպես եք մտածում, ուրեմն երանի իրանց, ոչ թե ձեզ։ Հոգով աղքատը այդ մարդիկ էին, որոնց Քրիստոս երանի տվեց։ Հոգով աղքատ այդ մարդիկ էին, ովքեր որ հավատացին ու տեսան Քրիստոսին, ովքեր որ իրենց անզորությունը տեսնելով ու ճանաչելով ապավինեցին Քրիստոսի զորությանը եւ իրենք փրկության արժանացան։ Սրա մասին է խոսքը։ Արդյոք ծննդյան տոներ նշելը մեղք է համարվում։ Իհարկե ոչ։ Այս Եհովայի վկաների ցնդաբանությունն է, երբ որ ասում են, թե դա ծննդյան տոն չեն նշում եւ այլն եւ դա մեղք է։ Բնականաբար նման բան գոյություն չունի եւ ավետարանում որևէ տեղ նման վկայություն չկա, որ ծննդյան տոնը մեղք է։ Ճիշտ է արդյոք, որ ասում են, թե կփրկվես, եթե դառնաս ուրիշի փրկության աղբյուր։ Իհարկե։ Իհարկե, սա իհարկե միակ փրկության համար միակ պայմանը չէ, որտեվ օրինակ ասենք, ես կարող եմ օգնել ինչ որ մեկը փրկվի, բայց ես ինքս իմ հոգևոր կյանքին կամ իմ փրկության համար որևէ ջանք չդնեմ։ Այսինքն մի քիչ պարադոքսալ է թվում, բայց այո, ճիշտ է այս միտքը այն առումով կամ այն շեշտադրումով, որpիսի ես կարողանամ դիմացինին օգնել, որpիսի ինքը փրկվի, նախ ես ինքս պիտի ճաշակեմ այդ փրկությունը, ինքս պիտի քայլեմ փրկության ճանապարհով։ Եվ այս տեսանկյունից միանշանակ իհարկե ճիշտ է այս ձևակերպումը։ Սխալ է, երբ աշակերտները Աստվածաշունչը սկսում են կարդալ նոր կտակարանից, իրենց համար մի փոքրիկ դժվարություն է ստեղծում հին կտակարանը։ Ոչ թե սխալ է, այլ ընդհակառակը ճիշտ է։ Մենք էլ այսօր շատ հաճախ մարդկանց հավատացյալներին հորդորում ենք, որ եթե ուզում են Սուրբ Գիրք կարդան, անպայման սկսել նոր կտակարանից եւ ոչ թե հին կտակարանից։ Նոր կտակարանը ընթերցելուց, սերտելուց հետո նոր կարելի է անցնել հին կտակարանին, որ ավելի մարդու համար պարզ եւ հստակ լինի։ Հովանու ավետարանի 7-րդ գլխում խոսում է տաղավարահարած տոնի մասին, որ տոնն է դա։ Տաղավարահարած տոնը ուրեմն զատկի տոնն է, որը որ նաև կոչվում է տաղավարահարած, ինչու, որովհետև հրեաները, որպիսի հիշում եք ելքի պատմությունը, երբ որ Եգիպտոսից պիտի հրեաները դուրս գային, նրանց նպատակը որն էր, որ դուրս գային եւ իրենց տոնը նշեին ու տաղավարներ, այսինքն վրաներ խփեին անապատում, նշեին, հետո այնտեղից պիտի արդեն գային դեպի խոստացված երկիր։ Եվ ի նշան նաև անապատի 40 տարիների դեգերումների հրեաները շարունակում էին այս տոնը պահել, այս տոնը տոնել այդպես ամեն անգամ Երուսաղեմից դուրս ամայի մի տարածք էին դուրս գալիս տաղավարներ կամ վրաններ խփում եւ այդ վրանների մի տեսակ ավանում նշում էին իրենց տոնը սրբագործության, մաքրագործության, այսինքն տաղավար վրաններ խփել, տաղավարներ խփել, որը որ հիշեցնում է իրենց անապատում 40 տարվա դեգերումները։
Ինչու Քրիստոս սկզբից ասաց չեմ գնա Երուսաղեմ այս տաղավարահարաստոնին, հետո գնաց գաղտնիաբար։ Քրիստոս ոչ թե գաղտնիաբար գնաց, այլ պարզապես Քրիստոս չբացահայտեց իր ներկայությունը կամ իր մեսիա լինելու այդ առաքելությունը այս անգամ, որովհետև մարդիկ Քրիստոս փորձեց հնարավորինս ինչքան հնարավոր է մինչև որ կգար ժամանակը խուսափել պրովոկացիաներից, որովհետև խաչելության համար այն որ պիտի Քրիստոսին ձերբակալեին եւ խաչեին հստակ ժամանակ գոյություն էր եւ Քրիստոս չուզեց որ արհեստականորեն դեպքերը եւ իրադարձությունները ավելի արագացնել։ Կարծեք թե հարցերը այս պահին այսքան էին եւ ինձ մնում է պարզապես շնորհակալություն հայտնել ամենքիդ եւ ձեր հարցերի համար եւ նաեւ մեզ հետևելու համար հուսանք որ առաջիկայում մենք ելի առիթ կունենանք բոլոր նաեւ ընթացքում կամ հետո հնչեցրած հարցերին անդրադառնալու թող Աստված օրհնի մեր միտքը, մեր սիրտը մաքուր ու բաց պահի աստվածային ճշմարտությունների ու հայտնությունների առաջ եւ Աստված իր սիրով թող մեզ յուրաքանչյուրիս առաջնորդի